Միջինքի գաթա։ Այս տարի միջինքը նշում են մարտի 26-ին մեծ պահքի 24-րդ օրը։ Պահքային կաթա պատրաստելու համար մեզ հարկավոր է գոլ ջրին ավելացնել շաքարավազ, բուսայուղ միասին խառնել, ալյուրին ավելացնել փխրեցուցիչ, աղ, վանիլին եւ 2 զանգվածը միացնել իրար։ Ստանում ենք փափուկ ձեռքերին չկպճող խմոր։ Խմորը թողնում ենք 30 րոպե հանգստանալ։ Խորիզով միջուկ պատրաստելու համար մեզ հարկավոր է ընկույզը մանր կտրատել, ծիրանի չիրը մանրացնել, ալյուրին ավելացնել կանեփի բոված սերմեր, վանիլին, ընկույզը, ծիրանի չիրը, բուսայուղ եւ իհարկե խորիզը քաղցրացնում ենք սեր գորիսի մեղրով։ Մեկնաբանությունում գրեք միջինքի գաթա պատրաստելու ձեր տարբերակը։ Խմորը ձեռքերի օգնությամբ բացում ենք, ավելացնում ենք միջուկը, փակում ենք եւ տափակացնում։ Եվ ավանդույթի համաձայն մետաղադրամը փաթաթում ենք եւ դնում գաթայի մեջ։ Եվ հասավ մետաղադրամը, հաջողությունը իրանն է։ Ջրով պատում ենք գաթայի մակերեսը, այն հետև ձևավորում։ Դնում ենք ջեռոցում թխվելու 200-250 աստիճանի տակ։ Ջեռոցից հանելուն պես առատ մեղր ենք ավելացնում, կիսում ենք բաղադրատոմսով եւ պատրաստում։